Ամեն աշխատանքային երեկո մի մարդու կյանք, պատմություն և իրավիճակ, որը դարձել է քննարկման առարկա։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի գլխավոր թոք շոուին, ձեզ հետ Կիսաբաց լուսամուտներն է։ 2008 թվականի հոկտեմբերի 12-ին Ոսկեվաց գյուղի բնակիչ Հովնաթան Ավետիսյանն իր երեք հարևաններին օգնելու նպատակով համաձայնեց գյուղատնտեսական վարք վերցնել, դիմացը դնելով միայն իր հողակտորը։ Որոշ ժամանակ անց հարևանները հետ կանգնեցին բոլոր խոստումներից ու վճարումներից, իսկ ԴՀԿ ծառայության դիմաց զինաթափ եղավ միայն Հովնաթանը։ Այսօր վտարման սպառնալիքով և դողը սրտում Հովնաթանը իր ընտանիքով պատսպարվել է սեփական տան նկուղում։ Տան մութ անկյունից լուսավոր ճանապարհ բռնած Հովնաթանն այսօր հասել է Երկրի գլխավոր թոք շոուի տաղավար։ Վարկի վասալները Կիսաբաց լուսամուտներից ներս։ Պարոն Հովնաթանը լույսը տանող ճանապարհը տեսնում է նաև կնոջ հետ, նա այսօր այստեղ է, տիկին Վարդի թերի հետ դիմավորենք։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Եվ այսպես, ինչու հասակ նկուղ, արդեն կարծես թե պարզ հարցի պատասխան, որը պարզ է թվում միայն առաջին հայացքից։ Երբ է գրանցվել գործարքը, որի արդյունքում դուք այսօր նկուղում եք։ 2008 թվականի հոկտեմբեր ամսի սկզբներին համաձայնության գալով եկեց իմ համագյուղացիների հետ իրենց խնդրանքով, որ Հովիկ ջան օգնի, մենք սեփականություն չունենք, քու սեփականաշնորհման հողը դիր գրավ 4 ընտանիքի համար, իմ համագյուղացիներն են, ես վստահելով իրենց, որովհետև պատասխանատու իմ վարկատու, հարկատու ընկերները երկուսն էլ մանկավարժ են, բարձրագույն կրթությամբ, պատասխանատու անձինք, դա կոլեկտիվ վարկակոչվում եկեղեցական վարկ, որը մեկից ոչ պակաս 3 հոգուց բաղկացած, անհատ չեն տալիս, այնպես ստացվեց, որ 4 հոգով եմ եկել, որից մի ընտանիքը մեր ու տղա են վերցրել։ Տիկին Վերգուշը իր որդու հետ։ Եվ իր որդու հետ։ 4 ընտանիքներով համաձայնության եկանք և պայմանագիր կնքեցինք, դակումենտացիան ամեն ինչը նորմալ հանձնել ենք, եկել են տվյալ բանկի, եկեղեցական բանկի կողմից, բոլորիս ընտանիքներն ուսումնասիրել են, իմ հողը տնամերձ 10,000 մետր, 9,800 քառակուսի տնամերձ հողամասը։ Այ ինչու հենց ձեր հողին, շատ հետաքրքիր է, քանի որ եթե դուք գործ, մինչ այդ գործնական հարաբերություններ, ֆինանսական ունեցել եք նույն նշված մայր ու տղայի և ռազմագիտության ուսուցչի հետ ձեր դպրոցի, հասկանալի կլիներ, բայց դուք նրանց հետ որևէ հարաբերություններ ուղղակի որպես գյուղացիներ եք շփվել, ճիշտ է։ Այո։ Ուտենց հանգիստ որոշեցիք ձեր 10,000 հողը դնել ընդհանուր վարկի գրավ։ 10,000 մետր քառակուսի մետրը, այո, ես վստահելով, որովհետև նրանք այն մարդիկ չեն, աշխատող մարդիկ են, մերնել պլանագրա ըստ գրաֆիկի, ըստ ամիս քիչ-քիչ պետք մուծենք, մարենք, ընդամենը յուրաքանչյուրից 250,000 դրամ, որը առանցին կրկուկներով ստացել ենք, դա գաղտնիք չի։ Տիկին Վարդի, դեր ամուսինը ձեր այս որոշումը եւ ցանկությունը ձեզ հետ քննարկել է, դուք համաձայնություն տվել եք։ Այո։ Այո, համաձայն եք եղել։ Տեղյակ եմ։ Համաձայն եք եղել։ Այո։ Ահա։ Դուք ինչ հարաբերություններ եք ունեցել։ Դուք եք վստահել այդ անձանց։ Հա, վստահել ենք, իրանք էլ մեզ համոզեցին, որ մենք աշխատող ենք։ Հովիկ ջան, չմտածես, եթե դու չփակես, էլ մենք կփակենք։ Ներողություն, իրենք ունեն հողակտորներ։ Ունեն, բայց այդ ժամանակ դեռ ինձ անվան ոչ սեփականություն չունեին։ Դրանից ելնելով ինձ խնդրել են, ես իմ ունեցվածքը դրել, վստահելով ու մինչև հիմա էլ չեմ փոշմանել։ Լավություն եմ արել, իմ համագյուղացիներն են, ես հանցագործություն չեմ արել, շատ ճիշտ բան եմ արել։ Լավություն եք արել, իսկականից ասում են, ճիշտ է, էլի լավություն անողի գլուխը ծակ է։ Հիմա դուք չեք էլ փոշմանում, թե ինչ վիճակում եք հայտնվել։ Երբեք, քանի որ ես արդարացի եմ, ոչ մարդասպան եմ, ոչ հանցագործ։ Այո, երբեք չեմ փոշմանում, ես հանուն մարդկության, հանուն ժողովրդի բարիություն եմ արել և չեմ փոշման։ Երբ սկսվեց խնդիրը, որքան ժամանակ կանոնակարգված շարքով բոլորը գնում էիք ձեր ամսական 10,000 դրամները, եթե չեմ սխալվում, ուծում էիք։ Ընդհանուր առմամբ ձեզանից ամեն մեկին տրվել է 250,000 դրամ վարկ, ճիշտ է։ Քանի տարի մարման ժամկետով։ 1 տարի։ Ահա։
1 տարում դուք պիտի մարեիք այս 1 միլիոնը 4 հոգով։ Ահա։ Մինչև ապրել ամիս, մարդ ամիս, քանի որ գումարը Այսինքն 4 ամիս։ Հա, 4 ամիս կարելի ասել, քանի որ գումարը քիչ էր, 4-ից ընդամենը 10-10 հազարական դրամ էր։ Մենք դա պարտաճանաչ մուծեցինք։ Ապրիլ ամսից յուրաքանչյուրս պետք է մուծեին բարձրացավ գումարը 30,000 դրամներ։ Այստեղ արդեն մենք պրոբլեմի առաջ կանգնեցինք։ Չկարողացան ձմեռ, դե ձմեռվա տակից ով չգիտի յուղացու վիճակը կամ մյուսը ուտել, պարկ, պահանջ, որտեղ աշխատանք էլ չունենք։ Այդ մյուս մանկավարժը ամսական ստանում է 35,000 դրամ։ Ո՞վ էր առաջինը կարմիր դրոշակը բարձացրել ու ասել, որ ես չեմ մուծում, դուք էլ մի մուծեք։ Ո՞վ էր այս ամենի հրահրողը։ Թորոսյան Վերգուշը եւ Դանելյան Նորիկը իր որդին։ Ահա։ Իմ հետ գործ ունեք, ես իմ հարցերը կլուծեմ։ Դուք ձեր հարցերը լուծեք, իմ հետ գործ ունեք։ Միվանկյան, ո՞նց են հարցերը լուծում, եթե պարտավորվածություններ ունեք եւ գիտեք, որ պարտավորությունները չկատարելու դեպքում սպառնում է ձեզանից են խլելու հողը։ Պատճառաբանելով։ Հետո պատճառաբանում։ Ես սնանկ եմ ճանաչվում, էպիլեպսիկ հիվանդ եմ, այդ իր հիմնական պատճառներն են, դուք ձեր բաժինը մուծեք, ինձ հետ գործ չունեք։ Վերգուշ Թորոսյան։ Այստեղից սկսվեց մեր վիճաբանական, ասենք շմտման։ Նա նաև համոզեց ում ռազմագիտության դասատուին պարոն Նվերին։ Նա էլի նա դնկավ, ես էլ։ Մենք յուրաքանչյուրս տարան կապրել ամսին մուծել ենք 30,000 դրամական արդեն մեր անունով։ Ես մուծել եմ Ավետիսյան Հովնաթան իմ անձնական հաշվի համարին, Համբարձումյան Նվերը մուծել է ապրել ամսին իր անվան, իսկ Թորոսյան Վերգուշն ու Դանելյան Նորիկը ոչ մի կոպեկ։ Նրանից հետո, քանի որ գումարը գնում էր մեր 4-ի անվան, հավասար էր բաժանվում, Համբարձումյանի, որի հետ աշխատում էին դպրոցում, Համբարձումյան Նվերը եւ Իրակինը կանգնեցին ոտքի, որ մենք էլ չենք վճարի, եթե երկու բաժին իրենց է, իրանք չեն վճարում, ինչու մենք պետք է վճարենք։ Եկա իմ ընտանիքում էլ հարց ցակեց, իմ կինը հարց բարձրացրեց, ասես խի պետք է ես Մենք աշխատանք չունենք ընտանիքով։ Իմ ընտանիքում էլ վեճ առաջացավ։ Իմ կինն ասեց, ինչի համար համ հողդ գրավ դնես, համ այդքան լավություն անես, այդքանից հետո իմ երեխուն, մենք աշխատանք չունենք, աշխատավար չունենք, փարոշ չունենք, ոչ մի կողմից օգնություն չունենք։ Վերջապես, ինչի իմ երեխուը, իմ երեխան հաշ չունի ուտելու։ Դու պետք է տանես մուծես 4-ի դիմաց։ Լավ, եթե 30,000 մի քանի ամիս դրանով սահմանափակվում էր, մուծում էիք, դուք էիք մուծումները կատարում, վճարումները անցնում էիք առաջ։ Ինչ պատահեց, որ այսօր ձեր տան նկուղում եք թաքնված։ Հենց այս հարցի պատասխանն էլ փորձենք գտնել փոքրիկ կոմերցիոն դաթարից հետո։ Հեռու չգնաք, դու դիտում եք կիսաբաց լուսամուտները այսօր մեզ մոտ իրականում թեժը։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուսման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ հայկական հեռուստատեսության TV1 Talk Show։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 եւ 060 50 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում։ Միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում։ Գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Հենց հիմա հիշեցնում եմ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին, որը ձեզ ներկայանում է իօգուտ բոլոր այն ընտանիքների, ովքեր այսօր վատ կացության մեջ են եւ ձեր աջակցության կարիք ունեն։ Մի կասկածեք անգամ մեկ վարկյան, որ ձեր ուղարկած ցանկացած լումակը ծառայի ճիշտ նպատակին եւ կհասնի ճիշտ հասեատիրոջը։ Մենք վերադառնում ենք ու շարունակում։ Ճիշտ ժամանակ է տաղավար հրավիրելու նաեւ այս ընտանիքի հարևաններին՝ տիկին Սուսաննան, պարոն Ռուբենը եւ տիկին Ալվարտն են գալիս, դիմավորենք։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դուք թե այս ընտանիքին եւ թե այն կողմի ընտանիքին, ով այս ամենի հրահրողն է, ինչպես ներկայացնում են, եղել, շատ լավ ճանաչում եք։
Ճիշտ է։ Ինչ բնորոշում կտակ։ Եվ այս ընտանիքին եւ նրանց։ Հովիկն ու Վարդեթերը մեր հարևաններն են, 84 թվականին հողը միասին ենք ստացել։ Հետո այդ հողի վրա կառուցել են այդ բնակարանը։ Հետո Հովիկը ամուսնացավ, կարծեմ 96-ին տեղափոխվեցին այդ տանը ապրելու։ Ինչ տեսակ մարդիկ են։ Իրանց սեփական քարտինկով ապրող գյուղացի, որվա հացը հազիվ հասցնող։ Իրանց քարտինկով աշխատանքով ապրող մարդիկ են։ Սովետի փլուզումից հետո Հովիկը չկարողացավ մինչև վերջ վերջացնել տան այդ մնացած շինարարությունը։ Դե հիմա ով վարկ չի վերցնում։ Դե Հովիկին էլ երևի նեղություն ուներ։ Վարկ ամեն մեկս մեզ համար ենք վերցում, ամեն մեկս մեզ համար վերցնում ենք։ Դե հիմա ես չգիտեմ։ Մայր ու տղան ինչով են հայտնի ձեր գյուղում։ Ես դրան չեմ ճանաչում, գիտեմ որ Վերգուշը ուսուցչուի է, բայց տղան ես չեմ ճանաչում։ Դուք ճանաչում եք Վերգուշին։ Դե թեթևակի, այո։ Ինչքան թեթևակի։ Դե նենց ոչ լավ։ Ահա, դուք ճանաչում եք Վերգուշին։ Այո, որպես ահա, պաստորեն դուք եք ճանաչողը։ Հա, ճանաչում եմ որպես գյուղի մանկավար դպրոցում։ Ահա, ի՞նչ տեսակ կին է։ Դե չէի ասի, այդքան վատ տվյալներ չունեմ ասելու վատ վիճակը, բայց դե խափելով Հովնաթան Ավետիսյանին, քանի որ լինելով Հովնաթան Ավետիսյանի հորողբոր աղջիկը, տվյալներին լրիվ ներկայ եմ, գիտեմ ամեն ինչը, նամակների սպանալը ամեն ինչը։ Եվ նա հավատալով փափուկ բարձ դնելով Հովնաթան Ավետիսյանի թևերի տակ, այդ տունը ինքը միշտ երկարացնելով ժամկետը, գարնան կլումնիկը կվաճառենք, փողը կմուծենք, աշնանը կվաճառենք, կմուծենք, Հովիկը հավատալով իրա խոսքերին, եկավ այն եզրակացության, որ այսօրվա դրությամբ այդ տունը վաճառեց իրա աղջկա հորողբերը, հարսի հորողբերը, այսօր իրանք մնացին դրսում։ Պաստորեն, ձեր հորեղբոր աղջիկը պիտի գար այստեղ, որ ամենակարևորին հասնեինք, որ իրականում դուք պնդում եք, որ խափեությամբ ձեռք է բերվել բնակարանը։ Այո։ Այ խափեությամբ ի՞նչ նկատի ունեք, եկեք մանրամասնենք այդ հատվածը։ Ինչ է նշանակում խափեությամբ, ո՞նց դարձավ ու ով դարձավ ձեր տան սեփականատերը, որի նկուղում եք հիմա ստիպված պատը սպարվել։ Մեկ տարի առաջ Թորոսյան Վերգուշի, թազա խնամին, նոր խնամին, այսինքն հարցի հորեղբարը, իրավաբան լինելով, հանդերձ, այսօր ծառայում է երկրաբաղ վարչության իրավաբան, երկրապաների վարչության իրավաբան, ծանոթանալով, թազա խնամի լինելով, եղբոր աղջիկը ամուսնացել է Թորոսյան Վերգուշի տղայի հետ, մեր գործերին ծանոթանալով, որ կօգնի մեր գործին, այսինքն մեր գործին օգնելով, ժամանակը երկարացնի, որովհետև կարողանանք այդ տվյալ 1 միլիոն գումարը մենք տվյալ բանկին հետ վերադարձնել։ Եկեք հերթով հասկանանք, կրկին վերը նշված տիկինը։ Այո, կրկին։ Կարծես ձերք է օգնության ձեզ մեկնում, ճիշտ է։ Այո։ Գալով եւ առաջարկանելով, որ արի, քանի որ դու դատարանում ես, տարօրինակ է, բայց նրա պատճառով էսի վերջո դատարանում հայտնվել, արի, քանի որ հողը պիտի ձերքիցդ վերցնեն։ Եկավ ասեց աշկնորդ լույս լինի։ Իմ բարեկամը, իմ խնամին իրավաբանը մեր աշխատանքին, մեր գործին կօգնի, մեր բողոքին ընդեմ կօգնի, իօգուտ մեզ, որ ժամանակը երկարացնենք, որ տվյալ գումարը մուծենք։ Ինչ տնամերձ է, ափսոսի ոնց է, մի միլիոնով ես տնամերձ, 10,000 մետր վարելահողը ձևակերպած, ես 20 տարի… Ինչ արժեք ունի այդ վարելահողը։ Այդ վարելահողը գնահատել է 2,700,000 դրամ, որից մեզ տվել են 1 միլիոն։ Մենք հողամասն ենք դրել, վարելահողը դրել ենք գրավ։ Այդ հարկադիր կատարողը եկավ, մտավ մեր տուն, դահական։ Նկարահանեց տունը ու դրեց վաճառքի։ Տենց շատ արագ է վճարումները ուշացրել։ Վճարումները ուշացնելու դեպքում էլ է։ Շատ լավ, ինչու վճարումները ուշացնելու պատճառով ձեզանից չէր արգրավում այն հողը, որը գրավ էր դրվում։ Հող արգրավեց։ Արժեքազրկվել է հողը, ինքը պատճառաբանում է հողը։ Ինչքան էր դարձել։ Դա 180,000 դրամ։ Այսինքն այն հողատարածքը 10,000 քառակուսի մետր, որը արժե ժամանակին 2,700,000 դրամ, այսօր դարձել է 180,000 դրամ։ 180,000 դրամ, ԴՀԿ-ի պատասխանը մեզ։ Թե ինչ եղավ,
2 միլիոն 700 հազարը դարավ 180 հազար դրամ։ Ու ինքը իմանալով, որ մենք ունենք տուն կիսակառուց, 7 հոգի իրակազմով մտավ տուն, ես մենակ անչափահաս երեխաներիս հետ։ Ուրեմն 7 հոգով մտավ տուն, նկարահանեց տունը, 7 հոգին կանգնեցին գլխիս, արի ստեղ ստորագրի, որ մենք գնանք։ Սենց ահավոր վիճակի մեջ մենակ ստորագրելը ու դուրս է եկել։ Դու կարդացիք ինչ փաստաթուղթ եք ստորագրում։ Ի՞նչ կարդացիք։ Դե այդ տենց խճճված, խառնված ո՞նց կարանի, դնեի այդքան կարդալի, որ նոր ստորագրեց։ Բացի դա, նրա ստորագրությունը չէ դիտին։ Ի՞նչ են շակում խճճված, խառնված, բայց ոչ կարդացիք, ավելի խճճված ու խառնված էր դառնալ։ Հետո մենք օրնական ամուսիններ չենք։ Նա իրավունք չունի իմ տեղը ստորագրել։ Դուք զաքսավորված չեք։ Զաքսավորված չեք։ Սեփականատերը միայն ես եմ։ Նա կեղծիկ ստորագրություն է, նրա ստորագրությունը իրավունք չունի նա ստորագրել։ Նա կարող է իմ սիրողներ, կարող է իմ ընկերուհիներ, բարեկամներ, այդ պահին իմ։ Բայց ոչ սեփականատեր է ձեր։ Ոչ սեփականատեր, սեփականատերը միայն ես եմ։ Լավ, բնակարանի այդ տան կիսակառույց տունը այսօր ինչի է, ինչ միջոցներով է այլ մարդու պատկանում։ Ինչպես հասավ բանը դրան։ Լինելով Վերգուշ Թորոսյանի հարսի հորողբերը փաստաբան, ծանոթանալով տվյալներին, իրանց տան, յանում իրանք էս տան փաստաբաններ, երկարաձգելով ժամկետը, տեսա, որ չեն հնարավորություն չունեն մուծելու, դրա համար դարավ ինքը սեփականատեր։ Ոնց դարավ, տիկին Վերգուշը եկավ առաջարկ արեց, որ ունենք փաստաբան ծանոթ, որը կարող է ձեր գործով զբաղվել։ Այո։ Հետո իմ խնամի բարեկամը Հովիկ ջան մեզ կօգնի, այս ժամանակ մենք տվել ենք վարչական աշտարակ առաջի դատարան, ասյանի դատարան, վարչապետ, հանրապետական դատախազություն, այդ պահին այդ իր բարեկամ խնամին պետք է մեզ օգնի, որ մեր ժամկետը երկար է, երկարացնի։ 10 օրում մտնում ես վճռաբեկ դատարան, ես ինքս եմ մասնակցել տարել հանձնել, ուրեմն միլիոնավորների անուններ կա ցուցակ, 3 տարով գործը չի լսում, մեր վարչականը վճռաբեկ դատարանը շփոթում եմ։ 10 օրում մեր պատասխանը եկավ։ Ինչ ժամանակ վերցնել։ Բանից պարզվում է, այդ երիվաբանը բոլոր տեղերը մարդիկ ունի, գործից տեղյակ լինելով, դու ջա գործը կազմես 10 օրում անհնար է, որ մեր բողոք դիմումի պատասխանը գա, տարիներով չեն տալիս։ Ինչ եղավ, արդյունքը, պատասխանը ինչ էր։ Պատասխանը եղավ անլավեր ճանաչել մեր դիմում բողոքը, մերժել մեր դիմումները, օրենք ընդունել ՀԱԿ-ի որոշած որոշումը, տնից վտարել, վսյո։ Ում է այսօր պատկանում բնակարանը։ Տունը, տունը, ես այսօր իմ սեփական գրքուկը իմ ձեռքումա գտնվում, իմ տան սեփականությունը, որովհետև ոչ մեկը իրավունք չուներ դրան կպնելու, եւ կադաստրում ինչ համաձայն դիմում է գալու ՀԱԿ-ի հետ միասին, նորից սեփականաշնորհման տանս գրքուկը վերսարսելա կոչեցված, լիազորված անց իրավաբան, իբր թե իրավաբան է ներկայանում, Արմեն Ղազարյանը, տունը գրանցելա Տիգրան Ղազարյանի մի հատ պատահական տաքսու վարորդի, ոչ թե պատահական, ազգանունները համընկնում է, Վերգուշ Թորոսյանը ներկայացնում է Արմեն Ղազարյանին, որ մեր վիճակը դպես է, կարող ես օգնել մի որոշ ժամանակ, մինչև կլումնիկները լինի, մի եկամուտ ունենանք, տանենք, մուծենք, պրսնենք։ Տեղեկանալով խնամի Արմեն կոչեցյալ Արմեն Ղազարյանը, խնամու եղբայրը, տեղեկանալով գործին, մեր գործընթացին, ամեն ինչին ծանոթանալով, մեր գլխի տակ բափուկ վարձրեց, թե ամեն ինչ կանեմ, սպասեց, ու ամեն ինչ արեց, ու ամեն ինչ այսօր արեց, եկավ այն պահը, հասավ, որ մեր աշտարակի դահակը հետ ես վստահ եմ, ստել լրիվ անօրնակությունը, անօրնակությունը, հա հանցագործ համազայնության գալով, հոպ, Հովիկ ջան, Հովնաթան Ավետիսյանը գրություն հաստանում, որ ինտերնետ աճուրդ վաճարքով վաճարվելա քո տունը։ Բայց դուք տեղյակ եք եղել, որ գոնե աճուրդ է տեղի ունեցել, որ ձեր տունը աճուրդով պիտի վաճարվի։ Նախ նրանք աճուրդ վաճարքի դնելու ինչքան գիտեմ օրենք կա։ Ես 10 օր առաջ ես պետք է տեղյակ լինեմ ու աճուրդին առաջի հերթին, քանի որ սեփականատերը ես եմ, ես պետք է մասնակցեմ ու պահանջեմ, գուցե ես այդ պահին եմ առնում,
նման բաներից ես տեղեկություն չունեմ։ Այսինքն չեք հասկացել, որ մի քանի ժամանակ առաջ այն ֆոտոսեսիան, որը տեղի էր ունեցել եւ ձեր կինը ստորագրել էր դուրս գալուց։ Մեկ տարի առաջ է տեղը։ Այո, դրա մասին չեք հասկացել, որ դա դրա վրա։ Եվ ինչքանով էր վաճառել վաճառվել ձեր տունը։ Ուրեմն, դա կի ծառայության կողմից բացի տնամերձ սեփականաշնորհման 1 հեկտար հողը 2,700,000 է զարավ 170,000 դրամ։ Տունն էլ Տունս, ուրեմն գնահատված է 7,328,000 դրամ եւ քանի ես իմ լոմաներ տունն էլ վաճառվել է 4,200,000։ Թե 7 միլիոնի գումարը ուր գնաց։ Ինչ եղավ դա չգիտեմ, որում ԴՀԿ-ում իբր թե 200 միլիոնը մուծելա 200,000-ը երեւի։ Իբր թե գնորդ Սուրեն Ղազարյանը 1 միլիոնը մուծել է մեր 4-ի գումար պետական, ասենք, բանկի ծախս 200,000 էլ պետտուրքա կոչվում, այնտեղ ինչա կոչվում, դրա 5%-ը, այս 4 միլիոնի 5%-ը, ինչ որ ԴՀԿ-ն վերցնում է։ 2,900,000 էլ թողել է ԴՀԿ-ում, որ Հովիկ Ավետիսյանը խեղճ գուղացի, բանվորի հիմարի տեղ դնելով, որ կգնամ 2,900,000-ը կստանամ 3 հարկանի իմ նորակառույց գեղեցիկ կիսավար, բայց նորակառույց գեղեցիկ տունը, ասենք 50 միլիոնանոց տունը կտամ Կոչեցյալ Արմեն Ղազարյանի։ Երբ որ ինձ վեշով ապրանքով դուրս նետեցին, կարել ասեմ, մի խուժանություն, ստիպված զանգել են Աբարան, Գեղաձոր, Ծաղկավոտի շրջան, որ կինս ընդեղից եկել օրվակեսին հասելա այդ դաժանությանը, կարելի ասել։ Երեխաս կամիսայից եկավ, լացուկոց, անչափահաս երեխաս դպրոցից եկավ, մինչև հիմա հարգելի իրավաբաններ, երեխան չի քնում, 2 շաբաթ դպրոց չի քնում, գիշերը գոռում է հայիկ, միլիցաները եկան, հարիկ միլիցանը վերաթռնում է երեխան, 10 տարեկան երեխան որ գա տենա։ Այդ նկուղի լույսն էլ անջատելա։ Ուղեկել եք, չէ՞, դուք ես ուսանականատես։ Այո, ես ականատես եմ եղել։ Երեխան դպրոցից եկավ, պաուսյակը շպրտեց ու չէր հանգստանում, ճչում էր։ Մենակ ես որ ասացի, անչափահաս երեխան, համեմ զինվորին փողոցից պետք է բանակ տանեք։ Ինքն ինձ ասաց, ի՞նչ եք ասի հարևան, հստար ձեր տունը պահեք, տարեք ձեր տանը պահեք, ինձ ասաց։ Ինձ ասացին։ Մի կերպ երեխուն հանգստացեցինք, մինչև մայրն եկավ։ Անմիջապես դռները փակեցին, մարդկանց հանեցին դուրս։ Ես այնտեղ եկա, որ մարդկանց եղածը բարձում էին մեքենան, տանում էին հարևանի փողոցնա փակած։ Չապրող հարևան դուրը փակ, դրա այդ էշերը թափած։ Իմ տան բոլորը եղել է։ Ամբողջ ունեցված։ Ամբողջ ունեցված։ Երեխան ինչ վիճակում էր այդ։ Էս խեշ մարդը ինչ ունեցված կուներ, ոչինչ չուներ, թող չվիրավորվեն, ոչ չզգան իրենց։ Ոչ, մյուս ոչ, ես մարդիկ, ես մարդիկ ոչ կարգին հակել են, ոչ կուշտ կերել են սրա երեխեքը։ Ու այսօր որտե՞ղ են, գոնե մի ծածկ չեն տվել էլի մարդի անկողինը, թեկուս որ դրան չթրճվի, հանել լսել են հարևանի չապրող հարևանի, ինքը այդտեղ իր դաչն է, կարելի ասել, առանց ասել մարդու զաբորը բացել են, իհարկե վեշերը դրել են, գոնե մեր տեղաշերը բացարվեցին իրենց նկուղում, ինչեւ որս էլ այդպես է, Արմենը նկուղի լույսն էլ անջատեց, հիմա այս երեխան դպրոց չի գնի, մախտա համատասարանցին, հա, լույսը անջատեց, իմ երեխան դպրոց էր գնամ, շոջիկի վարսը դեռ ես եմ տալը։ Լավ, դուք Արմենից չեք, որ ես գիտեմ, որ փորձեր են եղել, որ դուք Արմենից ուզեցել եք հետ գնել տունը։ Այո։ Նման խոսակցություն է եղել, ճիշտ է։ Այո, այո։ Ինչ պատասխան եք լսել, ինչ է ասում։ Երբ որ ասի խիղճ ունեք, այդ մեր ոստիկանության ԴՀԿ-ի աշխատողների վրա էլ կարծես թե խիղճներն արթնացավ, ես ասի, այդ տվյալ տուն առնողին հրավիրեք։ Վերջապես խիղճը լավ բան է, թուրքը այդ նման բան չանի, ինչ հայ-հայի նկատմամբ։ Խնդրեց ասի, տվյալ մարդուն կանչեք իմանամ, այդ իմ տուն առնողը ով է։ Նա սպասեց, տունս դատարկեցին, պրծան, վերջապես ԴՀԿ-ի ծառայության աշխատողի կողմից բարեհաճեց, իբր թե գնորդի հետ, իբր թե գնորդա, Սուրեն Ղազարյան, տաքսու վարորդ, հետը երևի ինձ թվում է խաչիկ թիկնապարաբեր եմ տանում, ուրիշ ստեղ բան չկար, եւ վերջապես ներկայացան։ Ես ինքս անձամ խնդրել եմ
նույնիսկ լաց եմ եղել, որ իմ երեխաները ես ինձ համար չեմ լացում։ Ես կփախնեմ, կգնամ, մի բան կանեմ, բայց իմ անչափահաս երեխաները համար ես չեմ կարող պատասխան տամ կյանքում։ Խնդրելով իմ մեծ եղբայրը այսօր ներկայա, եղբայրս մի կողմից հարևանություն, բարեկամություն, հա, գյուղապետի տեղակալը, գյուղապետը այդ օրը գյուղում չէր, բայց տեղակալը եկել էր, Արմեն Ղազարյանին խնդրեցինք, ինչ ծախսեր ես արել, ինչ գումար էր, մենք բոլորը ներկայ ենք, վերադարձնում ենք ձեզ։ Միայն խնդրում եմ, ինչ պատասխան լսեցիք։ Լավ, բոլորը ով որ ներկա եղել այդ հասկացած։ Ինչ էր ասում Արմենը ձեզ։ Այդ առաջին օրը, որ դու կարաս իմ ծախսերը տաս։ Ինչքան էր ծախսը։ 4 միլիոնը։ Հա, 7 միլիոնա ներկայացնում։ 7 միլիոնը դուք պատրաստ եք իրեն տալու։ Ոչ։ Ինչի՞ ես 7 միլիոն պետք է տամ նրան։ Երբ որ 1 միլիոնը մուծելա, 3-ը ես պետք է ստանամ։ Ես 4 միլիոնից ավել նրան տալու։ 3-ը ներկայացնում է, որ միլիոնը 3-ը ձեզ են տվել։ Չեն տվել, չեմ ստորակայ, չեմ ստացել, կստանամ, կտամ իրեն։ Իմ ինչին է պետք որ ստանամ։ Հա, հիմա դու գումարը ձեզ է սպասում։ Այո։ Լավ, Արմենից դուք ուզում եք տունը յետ գնել, ճիշտ է։ Հա, ես իրա ծախսերը տալիս էի։ Ինչ էր ասում։ Ինչ ասաց։ 7 միլիոն։ Ոչ, օրենքով պետականորեն նա ինչքան է մուծել, տուշտ ու գանք, տալիս եմ ես։ Ինչքան։ Դե հիմա կարող ես ասի 10 միլիոն։ Գումարը չասես, մեկ ասես, մեկ ասես 6 միլիոն 7-ը դու ի վիճակի ես տալու։ Ասի կպարզաբանենք, այո, ի վիճակ եմ վերադարձնել։ Այս եւ այլ հարցերի մասին փոքր դադարից հետո։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, փոքր դադար, որից հետո մենք վերադառնում ենք։ Վարգի վասալները Կիսաբաց լուսամուտներից ներս, մենք շարունակում ենք վերադառնալով երկրի գլխավոր թոքշոյի տաղավար։ 2008 թվականի հոկտեմբերի 12-ին Ոսկեված գյուղի բնակիչ Հովնաթան Ավետիսյանն իր երեք հարևաններին օգնելու նպատակով համաձայնեց գյուղատնտեսական վարկ վերցնել՝ դիմացը դնելով միայն իր հողակտորը։ Որոշ ժամանակ անց հարևանները հետ կանգնեցին բոլոր խոստումներից ու վճարումներից, իսկ ԴՀԿ ծառայության դիմաց զինաթափ եղավ միայն Հովնաթանը։ Այսօր վտարման սպառնալիքով եւ դողը սրտում Հովնաթանը իր ընտանիքով պատսպարվել է սեփական տան նկուղում։ Տան մութ անկյունից լուսավոր ճանապար բռնած Հովնաթանն այսօր հասել է երկրի գլխավոր թոքշոուի տաղավար։ Վարկի վասալները Կիսաբաց լուսամուտներից ներս։ Ես այս պահին ուզում եմ ձեր եղբորն էլ տաղավար հրավիրել, ով այստեղ է եւ ձեզ հետ հավասար պայքարելու է ձեր իրավունքների համար։ Պարոն Ժորա Ավետիսյանն է գալիս Կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ։ Ներեգություն, ինձ մոտ տպավորություն է, որ վերգուշը, ինչպես դուք եք ներկայացնում, անընդհատ խապել է, խապում է, խապում է, եւ դուք չեք ուզում ընդունեք։ Դուք ասում եք, որ խապել է, բայց երբ որ հերթական առաջարկն է լինում ձեր ընտանիքին, դուք չեք ընդունում, որ վերգուշը նախկինում ինչ-ինչ պատճառներով, ինչ-ինչ հանգամանքների է հասել։ Դա այդպես է, մենք բոլորս ճիշտ ենք հասկանում, թե դա իմ մոտ ուղակի տպավորություն է։ Այո։ Դա այդպես է։ Որովհետև ես ինչքան որտեղյակ եմ, ամեն անգամ որպես իմ եղբորը հարցումն եմ. Օվիկ, ձեր գործերն ինչ եղավ։ Բա Վերգուշ Թորոսյանը զբաղվում է ամեն ինչը շատ լավ է։ Ամեն ինչը արդեն ասված խոսածված, ժամկետը երկարացված է, ոչ մի բան էլ առանձնապես չկա։ Փողի հարցնա։ Ճարենք, տանենք, ոնց որ ասած, այս գումարները մուծենք բանկի հարցերը վերջացնենք։ Պաստորեն բանից դուրս է գալի, ես վերջի օրով, ամենավերջին օրով, որ արդեն վտարման թուղթը ձեռներին, ամբողջ կազմով եկած տնից վտարում է, հարցս ինքն Աբարանից զանգել է, բատեժորա գնա հլա տես մեր տան վիճակը ո՞նց է։ Ես գալիս եմ, տեսնեմ ինչ։ Բոլոր հարկադիրի աշխատողները մի 10 հոգի, թաղային տեսուչով, ամեն միլիցայով, բանվորներով, մեքենայով ես վեշերն արդեն քեսից ավել եմ։ Դուք էլ եք ներկա պաստորեն այդ առավոտ։ Վերգուշի հետ դուք երբևէ խոսակցություն ունեցել եք այդ խափեությունների մասին։ Ի վերջո հենց նրա պատճառով էլ, չէ՞, որ դուք մշտական ենք ունեցել, կարելի ասել օրեկան, օրը մեջ։ Արդյունքը եկավ հասավ արդյունք, ոչ մի արդյունք էլ չասանք։ Ինչ էր ասում ձեզ։ Ինչ էր ասում ամեն մոմենտ։ Մի բան արա, համբերի, համբերի Հովիկ ջան,
Թող գյուղացեք չիմանա։ Լավ, հիմա ինչ է ասում։ Հիմա ինչի, օրինակ կիսաբաց լուսամուտները փնտրում են։ Հիմա նաև հետ համաձայն ողոքարկում են, մենք ունենք դատապաշտպան, մեր գործերը քննարկում են, հանրապետության դատախազությունը հանձնարարել է մեր աշտարակի դատախազությանը, որը այսինքն դուք դեռ պայքարում եք այդ տիկնոջ հետ միասին։ Իհարկե, միջի։ Բայց ինչի եք մեղադրանքներ ներկայացնում տիկնոջը։ Եթե դուք նույն թիմում եք խաղում, այսպես ասած։ Հա, քանի որ Թորոս Վերգուշ Թորոսյանը այդ պահին էլ սպասում էր, որ պետք է գար մասնակցել կիսաբաց լուսամուտներին, դարձալ եւս վերջի մոմենտին հրաժարվեց, տանը չի հիվանդանոցում, չի կարելի նման բան։ Գայիր, երկու խոսք էլ դու ասեիր։ Ինչ կա, քո խնամին է խարդախը Արմեն Ղազարյանը, գայիր, իրոք ապացուցեիր, որ իրոք նրա սարկաս գործերն է։ Եվ այսինքն նա այդպես էլ ներկայացնում է, որ իր խնամու դավերն են նյութած։ Մեր փաստաբանի մոտ էլ տվյալները կա, մեր քննիչի մոտ էլ։ Բոլորի կարծիքն էլ դա է։ Իր կարծիքը, ի՞րն է։ Ինքն այդպես է ներկայանում։ Այո, խնամու դեմաս։ Ինքը սկզբից ներկայացա, որ իր խնամին մեզ կոգնի, գործերին ծանոթացրեց ու մեզ հասցրեց այսօրին։ Ինքը մեղավոր չի, այո։ Մեղավորա, ոնց մեղավոր չի։ Չէ, նա ներկայացրել է գործերը, որպեսի խնամին, որ որպես իրավաբան։ Ահա հիմա ձեր ընտանիքում էլ դուք դեռ չեք հասկացել, մեղավոր է, մեղավոր չի։ Չէ, նա մեղավոր չի։ Նա որպես հարազատի իր խնամին իրավաբան լինելով մասնագիտական առումով, նա մեր գործերը ներկայացրել բոլորը նրան։ Չմտածելով, քանի որ Վերգուշ Թորոսյանը լինելով պարտապան մեծ գումարն իր ներկազմում 700 000 դրամ, նա պետք է մուծեր այդ գումարը, նա միշտ իրան ստնանք էր ճանաչում, ասում էր եկեղեցական վարկ է, եկեղեցին պետք է օգնի չքավորներին, ոչ թե մենք տանենք այդ փողը մուծենք, այդ փողը գումարը չենք մուծելու, դուք գնացեք ձեր գումարը մուծեք իրան։ Մենք ժամանակ երկրորդ կարգը հաշվում ենք։ Ես չեմ մուծելու, դու գնա մուծի, քո թուղթը վերցրու քո ձեռքը, ես չեմ մուծելու։ Արդյունքում հենց այս խոսակցությունից էլ հասել ենք այսօր։ Ես այսօր որ այսօր արդեն հասավ այն նպատակին, որ եկան եւ տնից իրենց վտարեցին։ Դուք կարծում եք Վերգուշն է մեղա։ Որտեղ մեծ գումարն իրեն էր 700 000 դրամ։ Այդ մարդը մուծել է 170 000 դրամ գարունը։ Մնացել է պարզ 130 000 դրամ։ 130 000 դրամի համար տնից վտարում են մի մարդու։ 7 միլիոնանոց տուն։ 4-ը պարտապան ենք։ Պարտավորագրի մեջ չէ գրված, որ հակառակ դեպքում պակաս գումարը 4-ից վերականգնեն։ Թողնային նրա տնից, իմ տնից։ Ունեն 60 գլուխ ոչ քար, թողնային քիչ գանձեն իրան։ Հրաչ, վերջին 10 րոպեում ես եկայի եզրակացության, որ սա նախորդ պլանավորված գործ է եղել Արմեն Ղազարյանի կողմից։ Ամբրեք 100%։ Վերջին 10 րոպեի ընթացքում ես նոր հասկացա, որ սա նախորդ է եղել պլանավորված։ Դուք ասացիք, որ դուք լավ շենք ունեք, չէ՞։ Այո, ճիշտ է, կիսակառույցը մնացել, բայց լավ շենք ունեք։ Ինքը հենց սկզբից էլ աչքը ձեր շենքի վրա ա եղել։ Այո։ Մալադա, շատ ճիշտ։ Ես սա սաղների պլանավորում եմ։ Շատ ճիշտ է։ Այո։ Սա քրեական գործ է, քրեական գործ։ Արմեն Ղազարյանի նմանները պիտի վտարեն Հայաստանից։ Մալադա, ես հենց եւ հենց հիմա հարուցված է քրեական գործ այս առընչությամբ։ Համոզված եմ, որ ամեն ինչ դեպի դատարա։ Քանի որ մենք այդ գումարը մենք իրեն առաջարկեցինք, որ կարող ենք հենց հիմա կամ մարտիկ, որով ովքեր ուզում են օգնել 130 000-ի, հա, 130 000-ի ամբողջ չեք։ Ես ինքս կտա այդ 130 000-ի հիմնականջեի։ Մի ամբողջ չեք դնենք, մենք կգնենք այդ տունը։ Ռուզաննա, հայ, խնդրեմ, եթե կարելի է միացեք իրավաբանական փորձենք։ Վարկային պայմանագիրը ձեր ներկայացրած փաստաթղթերում չկար, լավ կլիներ, որպեսզի վարկային պայմանագիրը եւս ուսումնասիրեն եւ տեսնենք այստեղ դուք որպես պարտապաններ համապարտ պատասխանատվություն եք կրում, որը ես կարծում եմ, որ համապարտ պատասխանատվություն է, վարկային պայմանագիրը չկա եւ դրա արկայության դեպքում մենք չի մոտա, բայց բաներ կա, ես ձեզ ներկայացրել եմ քվիտանցիան, որ գործերում արկա այդ բանկի ծանոթումը, որ դուք պարտավորություն եք ասեք իրավաբաններին, հայք, խնդրեմ։ Իսկականից ես իմ գոլեգայի հետ հանձան եմ, դուք արդեն ինչքան ժամանակ է խոսում եք, դուք նույնիսկ չեք կարողանում բացատրել, թե ինչպես եղավ, որ ԴԱԿ-ը ծառայությունը հայտնվեց ձեր տանը։ Ես չգիտեմ, հարգելի մեր գործընկերը, ինչպես ենթադրեց, որ Արմեն Ղազարյանը պլանավորել է 3 տարի առաջ։ Շատ ճիշտ։ Ու չէ, դուք շատ բուրըն արձագանքեցիք մի բանի վրա, որ իրականում դուք եք մեղավոր, որ այս վիճակում եք հայտնվել։ Եթե նույնիսկ ինչ-որ մեկը պլանավորել։ Բնականաբար, շատ գիտեք, տրիլեր է դառնում, Արմեն Ղազարյանը 3 տարի առաջ որոշել էր աշկուններ ձեր տան վրա,
ու փոքր վարկի շնորհիվ, ամսական 10,000 դրամ մարման շնորհիվ, կարողացավ ձեզ բերել այդ կատաստրոֆիկ վիճակում։ Դա առաջին մեղավորությունը, դուք եք որևէ մեկի մի մեղադրեք։ Ինձ հետարկվում է շատ էական մի փաստ. Ոնց եղավ, որ ձեր ամսական 10,000 դրամը դարձավ 30,000 դրամ։ Վարկային պայմանագիր չկա, ոչ մի ձև մեր համար այստեղ գոյություն չունի։ Չէ, պլան գրաֆիկ կար, մեզ հանձնել է։ Հասկանալի է, ինչ տոկոսով, դուք ասի, որ 12% տարեկան վերցրել եք, այո, մեկ տարի ժամկետով յուրաքանչյուրը 250,000, բայց պետք է ամսական վճարեիք 10,000, առաջին 4 ամիսները 10,000, առաջին 4 ամիսը հետո 30,000, հետո աճում էր, ըստ պլան գրաֆիկի։ Պլան գրաֆիկի, հիմա ինչքան եք վճարել և ինչքան էր մնացել գումարը, որ պետք է վճարեիք։ 994,000 դրամ մնացած գումարը։ Ինչքան, ոչ, մայր գումարը նախապես, եթե ինչքան հասկանում եմ, մեր մուծված գումարը, մայր գումարից պետք է հանեն, նոր հետո տոկոսի մասին մտածեն, չէ՞ այդպես օրեն գոյություն։ Չէ, դե հասկանալի է, չէ, դուք ընդհանրապես երկու թիվ ասեք, ինչքան եք վերցրել և ինչքան պետք է վճարել։ Մի միլիոնից վճարումներ ենք արել, ընդհանրապես մնացել է 380,000 դրամ պարկ։ Մեր հիմնական վեկալած գումարից 1 միլիոնից ապարքն է եղել 300,000։ Այսինքն միլիոն վերցրել եք, 1,380,000 պետք է վերադարձնեիք։ Հա, վերադարձրել ենք։ Չհասկացա։ Միլիոնը։ Չէ։ Մի վարկյան, մի միլիոնից միլիոնը վերցրել եք։ Միլիոնից մենք 600,000 դրամը մուծում կատարել ենք, ունեն չեկերը։ Կասայով է, կա համակարգչով է, կա ամեն ինչով։ Մենք մնացել ենք 400,000 դրամ ընդամենը պարկ։ Ես միլիոնը նորից գոյացել եմ։ Եվ տոկոսը։ Ահա, տոկոսը գումարվել է, նորից է մնացել միլիոն մեր։ Չէ, 600,000 էդ ենք մուծել կանխիկ։ Միլիոնից մենք մուծել ենք ընդամենը 600,000 դրամ։ Արդյունքում գործը վատարանալու ժամանակ որքան էիք պարտք մայր գումարից և որքան տոկոս, ընդհանուր արժեքը, պարոն Եղանյանի դա։ Տոկոս գոյություն չուներ, մեկ տարվանը մենք պետք մուծենք մի միլիոն գումար, մի միլիոնից մենք 600,000-ը մուծել ենք, այսօր այդ 600,000 մուծածը չեկով ամեն ինչով կա, հաշվարկել են տոկոսներ, նորից 1 միլիոնը մնացել է մեզ։ Լավ, ես երևի թե իրավական գնահատական տամ, հիմա մեկ բան ասեմ։ Այստեղ խնդիրը կայանում է ձեր և մյուս կողմի Վերգուշա, այո, Վերգուշի հարաբերություններին, չգիտեմ ինչու դուք դարձրել եք ձեր բարեկամը, կներեք, ես ասեմ դուք արդեն բավականին ասացիք, դուք այսօրվա դրությամբ իրավական միակ հարթակը, որ կարող եք ինչ-որ ձևով պաշտպանվել, դա ռեգրեսիվ հայց, այսինքն հետադարձ պահանջ Վերգուշին, Վերգուշ ազգանունը չեմ, Թորոսյանին, այսինքն եթե դուք երաշխավոր եք կանգնել, գրավ եք դրել գույք, որով կրել եք պարտականություն նաև Վերգուշ Թորոսյանի համար, այդ դեպքում դուք հետադարձ պահանջի իրավունք ունեք դրա նկատմամբ, այսինքն դուք պետք է հայցով դիմեք այն գումարը, որ իրափոխանեն դուք վճարել եք, 4-ը պարտապան ենք, ինչի՞ն է, եւ մնացած պարտատեր, մնացած պարտապանները ևս։ Դուք բարեկամ եք սարքել մի մարդու, որը որ ձեզ պրոբլեմի առաջ է դառնում, չգիտեք ուր եք գնում։ Այո։ Եվ երկրորդ ամենակարևորը, դուք պետք է նայեք ձեր փաստաբանը, ափսոս այստեղ չէ։ Պայմանագրով, եթե դուք չեք կարողանում մարեք պարտքը, պայմանագրով արդյոք կարող է այլ գույքի նկատմամբ տարածվել գրավի առարկայից բացի այլ գույքի նկատմամբ տարածվել մնացած պարտավորությունները։ Դե ոչ, եթե գրավի պայմանագրով նախատեսված է, որ կետան ծանելու, այսինքն պարտավորությունը չկատարելու դեպքում միայն գրավի առարկայի վրա է, ուրեմն դուք խնդիր ունեք, պետք է բողոքարկեք նաև ԴԱԿ ծառայության գործողությունները։ Հիմա չունենք մենք որևէ փաստաթուղթ, վերջնական բան չեն կարողանա։ Այնտեղ նշված է, եթե գրավատու առարկան չի բավարարի, 4-ը պարտապան պարտավորենք միասին տվյալ պակաս գումարը ապահովել։ Ուրեմն պայմանագիրը, պայմանագրի դրույթը դուք չեք կարող մեկնաբանել, պետք է նայեք։ Իմ տունը բաբշեն չի շեշտվում ոչ մի տեղ։ Դե հասկանալի է, օթի մեջից եկել մեդանը։ Ձեր փաստաբանը ձեզ պետք է խորհրդահարգելիս։ Դե պայմանագիրի վրդովմունք իրականում կարող է տեղի լինել, Ազատ։ Ես այնքան խճճված պատմություն էր, ազնիվ խոսք ես ամբողջ ընթացքում ամբողջ ուշադրությունս լարել եմ, որ հասկանամ, թե ինչ, որտեղ, ինչքան միլիոն, ինչքան էր մնացել, ինչքան պիտի վճարվեր, քանի որ ոստիկանական
այդպիսի ունակություններ չունեմ, ես չեմ խոսի այդ բայերից, մանավանդ իրավաբանները փորձեցին պատասխան տալ ինչ որ ուղղություն։ Ես ընդամենը ինչ որ զգացել եմ այս ընթացքում ձեր ներկայացրածից, կխոսեմ այդ մասին։ Նախ մի բան խնդրեմ, Հովնաթան, հենց սկզբից, ես խնդրում եմ, աշխատեք համենայն դեպս, իմ խնդրանքն է ձեզ, աշխատեք եթերում երբեք չարտաբերեք այդ արտահայտությունը թուրքը թուրքին, պետք չի այդպիսի բան ասել եթերում, մենք հայ մարդիկ ենք։ Բայց իրոք չեր անի, այդ անխրջությունը, կներեք շատ ներեղություն։ Ես խնդրում եմ դուք ինձ լսեք, հիմա ես խնդրում եմ դուք ինձ… Բայց տղան գնում է հայկական բանակին ծառայի, որ փողոցից պետք է գնա ծառայի, ես խնդրում եմ, եկեք սկզբից մինչև վերջ չպատմեք, լավ, ես ընդամենը խոսքը ինձ է, դա ինձ է տրված, ես խնդրում եմ լսեք, լավ, արտահայտությունը դուք սխալ եք անում, որ ներկայացնում եք մանավանդ եթերից, չի կարելի, սա որպես խնդրանք։ Բոլորը լսեն, բայց ինչ վերաբերում է, ես նորից եմ կրկնում, բայց ինչ համար եմ եթե եկել, որ բոլորն իմանան, որ նման քայլերը չդիմեն։ Ձեր պատմության հետ թուրքերը նկատի ունեն, ոչ մի կապ չունի։ Հովնաթան, մենք խոսում ենք որպես հայ մարդիկ, թե խոսում ենք գիտակից հասուն մարդիկ են, չէ՞ խոսում։ Այդպես է քաջովել հայ մարդու վերա։ Ուրեմն շատ ներողություն եմ խնդրում, եթե նստած ենք այսպես դեմարդեմ, ուրեմն քիչ թե շատ ունենք, չէ՞ այդ, չգիտեմ ինչպես ասեմ, ճիշտ եմ չի, եթե ասում ենք, խնդրում եմ, լսեք, եթերից մի արտաբերեք այդ արտահայտությունը, դա սխալ արտահայտություն է, եթերից եւ հանդիսատես, բազմահազարանոց լսարան։ Բայց ինտեղ լինի, ով չի պայքարի։ Հիմա թույլ կտաք, ես շարունակեմ, ես պայքարի մասին չեմ խոսում, ես խոսում եմ արտահայտության մասին, բայց այնքան երկար է ձեզ պայ, ես ուզում էի արագ ասել, անցնել, ձեր արցունքները տեսնելով եւ ձեր ապրումները տեսնելով, ես էլ միանում եմ իմ գործընկերներին ասելը, որ այո, այստեղ միտում կա, իմ կարծիքով, ըստիս, ամենայն դեպս, միտում կա նախորոք պլանավորված։ Այո, այո, ես էլ եմ դրանում համամիտ, մանավանդ քիչ թվով մարդիկ չեն այստեղ նստած, ես էլ գտնում եմ, որ այս հարցը պետք է անպայման հանձնվի ոստիկաններին եւ քննվի եւ տրվի համապատասխան գնահատական այն անձնավորությանը, իդեպ, որոնց շնորհիվ եւ թեթեւ ձեռքով այսօր ցավոք սրտի ձեր նման մարդիկ, ովքեր կորցնում են բնակարանը եւ լքում են Հայաստանը, նման մարդկանց պատճառով, եւ այդ մարդկանց պետք է գնահատական տրվի, ես էլ եմ նույն կարծիքին։ Վերջում սահմանափակվելով, Հրաչ ջան, ես միշտ մեծ հաճույքով եմ գալիս ինձ շատ հարազատ մարդկանց հրավերով մասնակցելու այս հաղորդմանը, բայց ազնիվ խոսք այնքան լարված եմ գնում, որ էլ չասած։ Ամեն անգամ այս պատմությունները տեսնելով, մենք մեր բնակավարի մարդիկ նրբանկատ մարդիկ են, նուրբ ներքին ունեն, հա, էություն ունեն, ամեն անգամ լարված եւ այսպես ցավով եմ գնում, ես ընդամենը ուզում եմ ցանկանալ, որ ձեր բալիկները անչափահաս եւ ձեր տղան, որ պետք է հայոց բանակում ծառայի, որ վերադառնան իրենց ընտանիք, բնակվեն այդ ընտանիքում, համոզված եմ, որ համապատասխան ացիաները ուշադրություն դարձնելով այս հաղորդմանը եւ այս ընթացքին, անպայման գնահատական կտան։ Ձեզ հաջողություն եմ, շնորհակալություն եմ հայտնում։ Ես հուսով եմ, որ այն պայքարի ձևերը, որոնք դուք ընտրել եք եւ ում շնորհիվ որ դուք ընտրել եք, կկարողանաք գործը գլուխ հանել։ Հաջողություն եմ ձեզ ցանկանում եւ իհարկե գործերին ամենակարևորը, ինչպես իմ սիրելի ընկերներից մեկն էր ասում, առողջություն։ Ես ուսամ, որ այս մարդկանց ճակատագիրը եւ կյանքի պատմությունը կհրավիրի ուշադրություն եւ ի վերջո կկայացվի արժանի լուծում եւ վճիռ։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ երեք, մենք կհանդիպենք, ցտեսություն։